Այն ամենն, ինչ դու մտածում ես, և այն ամենն, ինչ դու ասում ես, տիեզերքը լսում է և ասում. «Լավ, դու կարող ես ստանալ դրանք», և սկսում բերել դրանք, սկսում է բերել դրանք դեպի քեզ։ Գիտեմ, սա անհավանական է թվում, բայց զարմանալիորեն է գործում սա։ Եթե դուք կարողանաք ընդհանուր դրական հայտարարություններ անել ինքներդ ձեր մասին, տիեզերքը ճանապարհներ կգտնի դրանք դրսևորելու, թե ինչպես դրանք իրականացնի ձեր կյանքում։ Այնպիսի բաներ կկատարվեն, որ ընդհանրապես չէիք էլ սպասում, բայց դրանք կկատարվեն։ Երախտագիտությունն է շատ լավ աշխատում։ Ուղղակի շնորհակալ եղեք ամեն ինչի համար։ Ես միշտ ասում եմ, տիեզերքը շատ է սիրում երախտագիտություն։ Քո ունեցածի համար ինչքան շնորհակալ ես, այնքան ավելի շատ կստանաս, որի համար էլ ավելի շնորհակալ կլինես, և սա մտածելու օրենքն է։ Երբ դու սովորես, թե ինչպես է այն աշխատում, կտեսնես, թե ինչ հրաշքներ են կատարվում։ Այն, ինչ դու մտածում ես, և այն, ինչին հավատում ես, կդառնա իրականություն քո կյանքում։ Քո մտքերն են ստեղծում քո կյանքը։ Այնքան պարզ է ամեն ինչ։ Եվ երբ մենք դա հասկանանք, հսկայական փոփոխություններ կանենք։